Emma ինչ երկեր է սիրում տանտապարտը սամանը Я стану водопадом падением с высоты Это Канерика Это Канер? Айо Это Канерка Шот карч երկա Որ երկերն է սիրում Օրինակ Հավաքման ֆորմատը փոխում ենք ես անդառնում Դուսեվոք մազով անցնում ես նազով ինչ կապույտ են աչքերդ կանաչ են Եթե նորմալ չի, երբ մարդ կարան երկի պարի, ուրեմն օքեյ, խնդիր չկա։ Հայերին չի սազում էլի։ Վերջի վերջում գտեք մի բան, որ հայերին սազումա, դա անենք։ Ես ու գիտես, որ ծորակ գոյություն ունի, որ մի անգամից արդեն գազավորված ջուրա տալիս։ Այո։ Ես կոմա, հեսա, ռեֆումա։ Մենք կարող ենք սկսել։